Ես հրաժարականի մասին հայտարարություն տվել եմ եւ ասել եմ, որ հրաժարական չեմ տալու եւ ինչու, որովհետեւ ամոթալի պարտություններ եւ այլն։ Մենք նոր խոսում ենք շատ երկար ընդհանրապես ոլորտային նաև հաջողությունների մասին, նաև անհաջողությունների մասին եւ ճիշտ ասած, ասես ֆուտբոլային հարց եմ տալու, հեչ ֆուտբոլային չէր ասել, որ այսքան պարտություններից հետո մարզիչը պատրաստում եք մարզչին հանել, հա, տենց բան ասեցիք։ Մարզիչը նոր է եկել, նա 3 մարզում է անցկացրել եւ որից հետո խաղացել է իր առաջին խաղը Վրաստանի հավաքականի։ Ես նոր չեմ, բայց բոլոր բացատրությունները ես հայտարարության մեջ տվել եմ, նորից եմ ասում, ամենասկզբում խոսքից, երբ ասեցի, որ մենք խոսել ենք այդ ամենի մասին, ով ցանկանում է տեսնել եւ լսել, տեսնում է, ով չի ցանկանում, չի տեսնում։ Եւ հրաժարականի պահանջը, հրաժարական ընդհանրապես եւ հասարակական կազմակերպության ղեկավարը դա ինստիտուցիոնալ խնդիր է։ Եւ շատ կարեւոր է, թե ինչ են կարծում այն ինստիտուցիայի, այն ինստիտուտի անդամները, որոնք ընտրել են քեզ, եւ ես ձեզ ասեմ շատ հստակ, բացառությամբ երկու ակումբի մեր մնացած բոլոր անդամների հետ մենք պարբերաբար քննարկումներ ենք ունենում եւ բոլորը հասկանում են եւ զարգացման տեմպերը, եւ խնդիրները, եւ օբյեկտիվ խնդիրները, եւ այդ իսկ պատճառով նաեւ շփվելով մեր անդամների հետ ես այդ որոշումը կայացնել եմ, որի մասին արդեն հայտարարել եմ։ Պարոն Նիկողոսյան, եթե դուք եւ մենք լուծում ենք, որովհետեւ այսքան երբ որ ես խոսեցի եւ դուք նորից չեք տեսնում, այսինքն իհարկե կարելի է տեսնել միայն վատը եւ պետք կարելի է չցանկանալ տեսնել լավը, բայց դա արդեն յուրաքանչյուրի անձնական ընկալման հարց է։